Ներողություն, Սամվել Բաբայանը ինչի՞ չի եկել։ Զբաղվածության հարց կար, մենք լիազորված ենք իր անունից։ Այսինքն ավելի կարևոր, քան այս պահին այստեղ։ Ոչ։ Հարց չի համարել, որտեղ ներկայացում թատրոնը։ Մենք ենք ներկայացել, այստեղ հարկ համարելու, բան կարծում եմ ընդհանրապես չկա, մարտի 29-ին պարոն Բաբայանը ներկա էր և շարունակում է ամեն ինչում ներկա գտնվել։ Այս պահին այս տեսքը։ Կպատասխանեմ, հարց տվել եք, խնդրում եմ։ Ընթացքում որ լրագրողներ, պետք է խնդրեմ ձեզ, սահմանափակվենք այսքանով, քննարկում առանց տեսախցիկների, որից հետո ձեր դիրքորոշումը առիթ կունենաք լրագրողներին ներկայացնել։ Միգուցե և համատեղ։ Միգուցե և համատեղ։ Հարգելի լրագրողներ, հարցը ընտրեց պարոն Բաբայանի ներկա գտնվելու մասին։ Դուք, ինձ թվում է, բոլորդ էլ ծանոթ եք նրա տված հարցազրույցներին և այն տեսակետները, որը արտահայտել է, ամբողջովին գտնվում է այս տրամաբանության մեջ, իսկ հարկ համարել չհամարելը ես ինչ որտեղ տեղին չեմ համարում, քանի որ այս նույն տրամաբանության մեջ կատարվում են աշխատանքներ, հանդիպումներ և հանդիպման վերջում ավելի կոնկրետ մեր կողմից հանդիպման արդյունքների մասին կասվի։ Շնորհակալություն բոլորիդ։